Այսօր ազգային ժողովի Դեմիրճյան մուտքի մոտ հայրենիքի փրկության շարժման ակցիայի մասնակիցները փորձել են խոչընդոտել իմ քայլական падգամավորների մուտքը խորհրդարան։ Չնայած տեղում բազմաթիվ ոստիկաններ էին ծառայություն իրականացնում, բախումներ են եղել падգամավորների եւ ցուցարարների միջև։ Падգամավոր Սիսակ Գաբրելյանի դեպքում գործը նաեւ Հայոյանքի Գարշկշոցի եւ Ծեծկրտուկի է հասել։ Էկ գնումա պարկեվա վճարեստանալու։ Պարկեվա վճարի դեպից։ Այս բարի նորտավա բուդի տեսքով։ Իմես պարկեվա վճարեստանալու։ Ավելի ուշ ազատության հետ զրույցում падգամավորը տեղի ունեցածը սադրանք որակեց, իր քայլերն էլ ասաց ինքնապաշտպանության շրջանակներում էին։ Տեսանյութում էլ է երևում, որ ես անգամ պատուհանս եմ փակում, ասում դե լավ, թող վիրավորեն, մինչև ոստիկանությունը կգա, կտեսնենք ինչ է կատարվում։ Այդ պահին մեքենայի մեջ մեծ բարձր աղմուկ լսվեց, դիմացից կամ հետևի հատվածից մեկը շատ ուժեղ հարվածում էր մեքենայից, մեկ-երկու անգամ հարված տեսեցի, և պարզապես իջնում էի մեքենայից, ասացի, ով է հարվածել արա։ Ու եղավ այն ինչ որ եղավ։ Ես իմ աչքի առաջ ունեցել եմ նաև այդ պահին, օրինակ այդ նույն հատվածում, նոյեմբերի 9-ի գիշերը տեղի ունեցել հարցակում ազգային ժողովի նախագահի վրա։ Այո, եթե քեզ հարվածում են, եթե քեզ ուզում են խփել, եթե քեզ վիրավորում են, ինքնապաշտպանությունը իրենից ենթադրում է, որ դու էլ դրան համաչափ պետք է օրինակ պաշտպանես քեզ։ Այլ բան կլիներ, իմ կարծիքով, եթե օրինակ ինձ ձվերով կամ բռունցքով հարվածել փորձողներին, ես օրինակ հրացանով կրակեի իրենց վրա։ Ես կարծում եմ, ես անհրաժեշտ ինքնապաշտպանության եմ դիմել եւ համաչափ։ Ազգային ժողովի ամբիոնից տեղի ունեցածը դատապարտեց ցուցարարների հետ բախված եւս մեկ իմ քայլական падգամավոր Հայկ Սարգսյանը։ Նրա կոչը ոստիկանության ներուղված ապահովել падգամավորների անվտանգությունը։ Ես դիմում եմ Երևան քաղաքի վարչության պետին, ոստիկանության, եւ խնդրում եւ հորդորում ու պահանջում, որպեսզի շատ արագ Երևան քաղաքում վերականգնվի հասարակական կարգը, այլապես սա կբերի վատ զարգացումների, եւ բազմաթիվ քաղաքացիներ ինձ այս վերջին րոպեների ընթացքում գրում են եւ ասում են, եթե ոստիկանությունը չաշխատի, մենք ստիպված կլինենք ինքներս պաշտպանել մեր կողմից ընտրված падգամավորներին եւ իշխանությանը։ Ցույցի մասնակիցներից շատերը հրաժարվեցին զրուցել ազատության հետ տեղի ունեցածի վերաբերյալ։ Շարժման համակարգողներից դաշնակցական Գեղամ Մանուկյանն ասաց, այո, ցույցն առանց միջադեպ չի եղել։ Զուգահեռ նկատեց, իմ քայլից շատ падգամավորներ էլ կան, ովքեր անձնական զրույցներում աջակցում են ցուցարարներին եւ նրանց առաջ քաշած պահանջները։ Ցուցարարները падգամավորներից պահանջում են անվստահություն հայտնել վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Որոշների դեպքում շատ ավելի, այսպես ասեմ, ոչ հարթ է եղել, բայց դες անկեղծ ասեմ, իրականում падգամավորների շատերը անձնական զրույցներում իրենք են գիտակցում, որ այսպես հնարավոր չէ շարունակել, այս մարդով հնարավոր չէ երկիր կառավարել։ Խորհրդարանի ընդդիմադիր падգամավոր Նաիրա Զոհրաբյանը բռնությունը դատապարտելով հանդերձ իշխանական падգամավորներին հիշեցնում է հեղափոխության օրերը։ Իրենք թող հիշեն ինչ էին անում իրենք, թե ինչպես էին դագաղներ բերում եւ դնում կանանց դռների առջև կին քաղաքական գործիչների, որոնք ստիպված էին փրկվելու համար շտապօգնության մեքենաներ կանչել եւ փախնել իրենց տնից։ Ոստիկանությունը այսօր միջադեպից հետո ազգային ժողովի մոտից բերման է ենթարկել մոտ 1 տասնյակ քաղաքացիների։ Ավելի ուշ հաղորդագրություն տարածվեց, որ դեպքի արդիվ մի խումբ անձանց կամ կազմակերպված խմբի կողմից խուլիգանության հատկանիշներով հարուցվել է քրեական գործ։